Հունվարի 27-ին Միացյալ Նահանգների Մայրաքաղաք Վաշինգտոնում Բրուքինգս հաստատության ԱՄՆ-ի ու Եվրոպայի հետազոտությունների կենտրոնը հյուրընկալել էր պետ քարտուղարի օգնական Վիկտորիա Նյուլանդին։ Դեսպանը անդրադարձավ Ռուսաստանի ու Ուկրաինայի հետ կապված քաղաքական առնչություններին ու ԱՄՆ-ի դերին այդ ամենում։ Անդրադառնալով այն հարցին, թե արդյոք ԱՄՆ-ն Ռուսաստանին դիտարկում էր իբրև Ախոյան և դեպքերը Ուկրաինայում ուղղված էին Ռուսաստանի որպես ազոր երկրի կայացման դեմ, դեսպանը ասաց, որ արևմտյան աշխարհը ընդունում է իր արժեքային համակարգը հարգող յուրաքանչյուր երկրի և հնարավորություն է տալիս ներգրավելու իր ընտանիքում, եթե այդ երկիրը հետևողական պաշտպանում է այդ արժեքները։ Ըստ նրա, այդպես էր նաև Ռուսաստանի պարագայում խորհրդային միության փլուզումից ի վեր, սակայն Ռուսաստանի գործողությունները Ղրիմում այդ արժեքների ոտնահարման ակնհայտ օրինակ էին։ Ավելին, Վիկտորիա Նյուլանդը շեշտեց, Ղրիմի դեպքերից հետո, մինչև Ուկրաինայի այլ շրջանների նկատմամբ Ռուսաստանի ռազմական ու քաղաքական ներազդումը ու անմիջական ներգրավումը, ԱՄՆ-ն մտադիր էր պատժամիջոցներ կիրառել զուտ Ղրիմի շրջանակներում, սակայն արևելյան Ուկրաինայի դեպքերից հետո ԱՄՆ-ն և անդրատլանտյան համագործակցության երկրները ստիպված էին պատժամիջոցներ կիրառել նաև ռուսաստանյան պաշտոնյաների նկատմամբ։ Հատկապես համոզիչ էր Նյուլանդի այն փաստարկը, որ ոչ ոք Ռուսաստանը չի գրոհել, այլ հակառակը Ռուսաստանն է գրոհել ինքնիշխան Ուկրաինային։ Նա շեշտեց, որ որոշ ռուսաստանյան պաշտոնյաներ ցանկանում են ռուսաստանյան տնտեսական դժվարությունները կապել պատժամիջոցների հետ, մեղքը բարձելով արևմտյան երկրների վրա, սակայն այդ երկրի տնտեսական ճգնաժամի հիմնական պատճառը տնտեսության զարգացման սխալ ռազմավարության մեջ է։ Թեև այնուամենայնիվ, այս ամենը նաև պետք է ռուսաստանյան ժողովրդին ու վերնախավին մտածել տա, այնքանով, ինչքանով դա պատժամիջոցների արդյունք է։ Արդյոք պետք է վերագնահատել այս ամենից իրենք շահում են ու ավելի լավ են ապրում, թե դա ճանապարհ է դեպի փակուղի։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։